ու չերրորդ դասարանի աշակերտներ։ Այսօր մեր դասի թեման է կոտորակների կրճատումը։ Բոլոր օրինակները մեր դասագրքի օրինակներն են իրենց համարներով։ Լուծենք բաժություն 153-ից որոշակի օրինակներ։ Պետք է կրճատենք 2a 6-րդ կոտորակը։ Կոտորակը կրճատել նշանակում է համարիչը եւ հայտարարը բաժանել նրանց ընդհանուր բաժանարարի վրա, այսինքն ընդհանուր արտադրիչները գտնել ու բաժանել դրանց վրա։ 2a-ի եւ 6-ի համար ընդհանուր արտադրիչը հանդիսանում 2-ը։ Բաժանում ենք 2-ի վրա։ 2a-ն բաժանած 2-ի վրա մնում է a-ն, 6-ը բաժանած 2-ի վրա ստացվում է 3, ստացվում է a 3-րդ։ Անցանք առաջ։ 14-ը a-ն բաժանած 21 a b-երորդի։ Եթե նկատում ենք 14-ի եւ 21-ի համար ամենամեծ ընդհանուր բաժանարարը դա 7-ն է, 7-ի վրա բաժանվում են եւ պլյուս 2 համարիքում եւ հայտարարում կա a արտադրիչը, նաեւ a-ի վրա ենք բաժանում։ Բաժան, այսինքն ստացվեց, որ բաժանում ենք 7 a-ի վրա։ 14-ը a-ն բաժանած 7 a-ի վրա ստացվում է 2, 21 a-b-ն բաժանած 7 a-ի վրա ստացվում է 3 b։ Անցանք առաջ։ 24 a-ի 5 աստիճան b-ի 6 աստիճան c բաժանած 36 a-ի 7 աստիճան b-ի 4 աստիճան c։ Սկզբից թվերի համար վերցնենք ամենամեծ ընդհանուր բաժանարարը 24-ի եւ 36-ի համար ամենամեծ ընդհանուր բաժանարարը դա 12-ն է։ 24-ը բաժանած 12-ի լինում է 2, 36-ը բաժանած 12-ի լինում է 3։ Ունենք a-ի 5 աստիճան եւ a-ի 7 աստիճան։ Բաժանում ենք a-ի 5 աստիճանի վրա։ Այստեղ լինում է 1, իսկ a-ի 7 աստիճանը բաժանած a-ի 5 աստիճանի վրա ցուցիչները համում են, մնում է a-ի 2 աստիճան։ C-երը իրար վրա են բաժանվում, ստացվում է 1, մնաց b-ն, b-ի 6 աստիճան համարիչում, b-ի 4 աստիճան հայտարարում։ Բաժանում ենք b-ի 4 աստիճանի վրա, սովորաբար միշտ փոքրի վրա ենք բաժանում, այստեղ 1 հայտարարում, համարիչում լինում է b-ի քառակուսի, այսինքն ստացվեց 2 b-ի քառակուսի հարաբերած 3 a-ի քառակուսի։ Կրկնում եմ, սա բաժություն 153-րդից վերցրած որոշակի օրինակներ են։ Անցնենք առաջ։ Բաժություն 154։ Օրինակը հետևյալն է. 2 անգամ x հանած 1 հարաբերած 5 անգամ x հանած 1-ի։ Եթե նկատում ենք, ընդհանուր արտադրիչը համարիչում եւ հայտարարում x հանած 1-ն է։ Բաժանում ենք համարիչն ու հայտարարը x հանած 1-ի վրա, ստանում ենք 2/5։ Անցանք առաջ։ 4-ը x անգամ x հանած y-ի խորանարդ եւ 16x քառակուսի y անգամ x հանած y։ Նախ փակագծերի մեջ տեսնում ենք, միտեղ գրված է x հանած y-ի խորանարդ, մյուս տեղում x հանած y։ Պարզ է, որ x հանած y-ի վրա կարող ենք բաժանել։ Հայտարարում փակագծում դառնում է 1, իսկ համարիչում լինում է x հանած y-ի քառակուսի։ Եթե նկատում ենք, այստեղ համարիչում 4x արտադրիչն է, իսկ հայտարարում 16x-ի քառակուսի y-ը։ Բաժանվում են 4x-ի վրա։ 4x-ը բաժանած 4x-ի այստեղ լինում է 1, իսկ այստեղ 16x քառակուսին բաժանած 4x-ի վրա լինում է 4x, եւ y-ը գրվում է կողքը, ստացվեց x հանած y-ի քառակուսի հայտարարում 4xy։ Մի խորհուրդ ինքներդ գրեք, մտածեք, ստուգեք իմ գրածով։ Այս օրինակը, ուրեմն նայում ենք 8a անգամ a գումարած b-ի քառակուսի անգամ a հանած b, 18 անգամ a հանած b a գումարած b։ Նկատում ենք, a հանած b-երը կարող ենք բաժանել a հանած b-ի վրա, լինում է 1։ Այստեղ մի փակագծի a գումարած b-ի քառակուսի է, մյուս տեղում a գումարած b-ը է։ Բաժանելով a գումարած b-ի վրա ստանում ենք համարիչում a գումարած b։ Եթե նկատում ենք, այստեղ 8-ը a է, իսկ այստեղ 18-ը a է։ A-երը կկրճատվեն, 1 է լինում, 8-ն ու 18-ը կկրճատվեն 2-ով, 4 9-րդ։ Ինչ մնաց,
4 անգամ ա գումարած բ հայտարարում 9 անցանք առաջ վարժություն 155 նայում ենք այստեղ 2 անգամ ա հանած բ հայտարարում 3 անգամ բ հանած ա 2/3-ը բարձը մնում է այստեղ ա հանած բ եւ բ հանած ա նվազելի ու հանելիների տեղերը փոխված է Բարձը առաջանում է կրճատվում են, որ բաժանում ենք մեկը մյուսի վրա, առաջանում է մինուս։ Հիշում ենք, որ եթե նվազելիների ու հանելիի տեղերը փոխված են, առաջանում է մինուս նշանը։ Մյուս օրինակը 2a հանած 2b հայտարարում 4a գումարած 4b։ Երկուսը կարող ենք դուրս բերել ընդհանուր համարիչից, 4-ը կարող ենք դուրս բերել ընդհանուր հայտարարից։ Ահա, դուրս բերեցինք մի քայլով, մյուս քայլում ա հանած բ ա գումարած բ-ն պարզե մնում է, ուղղակի 2-ն ու 4-ը կրճատվում են իրար հետ։ 2-ի 2-ով, 2-ը բաժանած 2-ի 1 այստեղ 1, 4-ը բաժանած 2-ի 2։ Ինչ մնաց? Ա հանած բ հարաբերած 2 անգամ ա գումարած բ։ Շարունակում ենք։ Վարժություն 157 Այսպիսին է m քառակուսի n հարաբերած m քառակուսի n հանած m n քառակուսի Համարիչը գրենք նույնությամբ Եթե նկատում ենք հայտարարից կարող ենք դուրս բերել ընդհանուր m անգամ n-ը m քառակուսի n-ից որ դուրս ենք բերում m n-ը մնում է m հանած m n քառակուսուց որ դուրս ենք բերում ընդհանուր m n-ը մնում է n-ը այսինքն ստացվեց որ փակագծի մեջ մնաց m հանած n դա գրվում է հայտարարում հիմա ինչով կկրճատվեն համարիչն ու հայտարարը պարզ է m անգամ n-ով m քառակուսի n-ը բաժանած m n-ի վրա կմնա m իսկ հայտարարում այստեղ կլինի 1 անգամ փակագծի մեջ m հանած n անցնենք մյուս օրինակին X քառակուսի հանած XY հայտարարում 2XY գումարած 2XY քառակուսի։ Դուրս ենք բերում ընդհանուր համարիչից X-ը։ Ինչ է մնում փակագծի մեջ։ Դուրս բերել ընդհանուր նշանակում է բաժանել դրա վրա, X-ի վրա։ Մնում է X հանած Y, որտեղ X-ի քառակուսին բաժանած X-ի մնում է X։ XY-ը բաժանած X-ի մնում է Y։ Մյուս հայտարարում դուրս ենք բերում ընդհանուր 2x-ը մնում է y գումարած x կրճատվում են x-երը ընդհանուր արտադրիչ ուրիշ չունենք մնում է x հանած y հարաբերած 2 անգամ x գումարած y շարունակում ենք վարժություն համար 158 3xy-ը հարաբերած x-ի քառակուսի a հանած 3x 3xy-ը մնում է նույնությամբ հայտարարից դուրս ենք բերում ընդհանուր 3x-ը 3x-ը դուրս բերելուց ընդհանուր մնում է x a հանած 1 կրճատվում են 3x-երը համարիչում մնաց y հայտարարում x a հանած 1 անցնենք մեր վերջին օրինակին այսօրվա 2mn հանած 6m-ի քառակուսի հայտարարում 12m-ի քառակուսի n հանած 4n քառակուսի m։ Բ կարող ենք դուրս բերել ընդհանուր, համարիչից կարող ենք դուրս բերել ընդհանուր 2m-ը, իսկ հայտարարից 4mn-ը։ Դուրս բերել ընդհանուր, նորից եմ կրկնում, նշանակում է բաժանել դրա վրա։ 2mn-ը բաժանած 2m-ի մնում է n հանած 6m-ի քառակուսին բաժանած 2m-ի մնում է 3m։ Ուրեմն 12m քառակուսի n բաժանած 4mn-ի մնում է 3m եւ 4n-ի քառակուսի m-ը բաժանած 4mn-ի մնում է n։ Այստեղ ինչ է կատարվում, նայում ենք։ n հանած 3m եւ 3m հանած n, ինչպես ասացի, նվազելի ու հանելիի տեղերը եթե փոխված են, նույնն է, մինուս է առաջանում։ Սա կրճատվում է եւ առաջանում է մինուս։ Իսկ 2m հարաբերած 4mn-ը կարող ենք բաժանել 2m-ի վրա։
2m-ը բաժանած 2m-ի 1, 4mn-ը բաժանած 2m-ի մնում է 2n, մինուս 1 բաժանած 2n։ Այսքանն էի նախատեսել։